Պարոն Զորապյան, ինչու է դեռ չստացվեց Սամվել Կարապետյանի հետ դաշինք կազմել, սա առաջին հարց, որովհետև ես որպես վերլուծում ենք, թե ձեր մոտեցումները, թե նրանց մոտեցումները մասնավորապես խաղաղության հետ կապված բավականին իդենտիֆիկացված են, նույնական են, եւ երկրորդ հարցը Արադ Միրզոյանն այսօր հայտարարեց, որ TRIP-ի շինարարության փուլում երրորդ երկրներ եւս կներգրավեն, գուցե հարցը մի քիչ ոչ հասցեական լինի, ամեն դեպքում ձեզ հարցնեմ, ձեր կարծիքով որ երկրները կարող են ներգրավել, խոսքը մասնավորապես Եվրամիության մասն է, թե գուցե Թուրքիայի աշնանալու նաև թուրքական ընկերությունների շինարարության մեջ բավականին հարուստ փորձը, այս նման սցենարները ինչպես է գնահատում։ Լավ, Սամվել Կարապետյանի ուժի հետ մենք շատ լուրջ բանակցություններ ենք տարել եւ շատ իրականում մոտ էինք դաշինքի կնքմանը։ Հետո տեղի ունեցավ շրջադարձ։ Հիմա շրջադարձը երևի կապված է, եթե sense ասենք, բացատրենք նրա հետ, որ մենք տարբեր պատկերացումներ ունենք հաջողության հասնելու ուղիների մասին, որովհետև դուք գիտեք, որ մենք 2 տարի շարունակ զբաղված էինք համախմբման ստեղծման այդ գործընթացով։ Դրա մասին միշտ ասել ենք, հələ դեռ Սամվել Կարապետյանի ուժը չէր հայտնվել քաղաքական ասպարեզում, մենք զբաղված էինք դրանով։ Քննարկումներ էինք անում տարբեր քաղաքական ուժերի հետ, որպեսզի ստեղծենք մի հատ բևեռ համախմբում, որը կարող է մարտահրավեր նետել եւ ընկալվի ժողովրդի կողմից որպես գլխավոր այլընտրանք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Հետո երբ որ իրենք հայտնվեցին, իրենց հայտը բավականին ուժեղ էր եւ հասկանալի դառավ, որ եթե նման բևեռ ստեղծելու բան ունենք, ցանկություն ունենք եւ պլան ունենք, դա պետք է լինի իրանց հետ միասին։ Չէ՞, գաղափարն էր, որ շատ ծառակշիռ ու ժողովրդի կողմից ընկալվող միակ բևեռը ընդունվի։ Հիմա մեր կարծիքով, եթե ստեղծվեր այդ դաշինքը, Հայաստանում տեղի կունենար մի կարևոր էֆեկտ, որը ես կանվանեի անգամ հեղափոխական վերելքի էֆեկտ, որովհետև շատ ուժերի նկատմամբ մարդիկ կարող են ունենալ համակրանք, հակակրանք, մեկը սիրի Սամվել Կարապետյանին, մեկը չսիրի մեզ, մեկը մեզ սիրի, մեկը չսիրի եւ այլն, ու շատ մարդիկ կարող է չկողմնորոշվեն, որտեղ ոչ մեկին չեն սիրում, բայց երբ որ քաղաքական ասպարեզում առաջանում է մեծ բևեռ, դա ահազանգ է եւ սիգնալ է, ասենք չկողմնորոշված մարդկանց համար, որ ինչ որ բան կատարվում է երկրում եւ եկեք միանանք այդ նոր առաջացող այդ համախմբմանը։ Հասկանում եք, իսկ դա բերում է, ես այսպես եմ ասում, էլեկտրիզացիայի, հասարակական տրամադրությունների մոբիլիզացիայի, այդ վախի մթնոլորտի վերացմանը եւ բերում է հեղափոխական վերելքի։ Մեր պատկերացումը դա էր։ Մենք համարում ենք, որ դաշինք եթե լինի, մեծ դաշինք եթե լինի, դա կբերի հենց այդ հեղափոխական վերելքին։ Հիմա ըստ երևույթին ինչ որ պահից իրենց հաշվարկները մի քիչ այլ ուղղությամբ գնացին, այսինքն իրենք այլ ստրատեգիայի կողմնակից են։ Չէ, այդ արդեն իրանց պետք է հարցրեք, բայց հաստատ դա մեծ դաշինքի ստեղծման ստրատեգիան չի։ Այսինքն իրենք արդեն այլ հաշվարկներ են տեսել, իրենք երևի այդ բանի այդ հեղափոխական վերելքի այդ էֆեկտի գնահատման մեջ տենց կամ չխորացան, կամ ինչ որ պատճառ կար, որ չեն ընդունել, եւ ավելի շատ ընտրական տեխնոլոգիաների վրա են փորձում կառուցել իրենց ստրատեգիաները։ Մենք հարգում ենք իրենց որոշումը, մենք իրենց մաղթում ենք հաջողություն, ի վերջո մեծ հաշվով նույն գործն ենք անում, անգամ եթե այդ համատեղ նպատակին հասնելու ստրատեգիաների առումով մեր կարծիքները կարող են չհամընկնել, դա չի փոխում մեր, ինչ ասեմ, ցանկությունը եւ նպատակադրությունը այս երկիրը ազգակործա պատուասից ազատելու համար։ Իրենք էլ են ուզում անեն նույն բանը։ Շատ լավ։ Մեր կարծիքով ավելի արդյունավետ կլիներ։ Չէ, կաշխատենք նոր ստեղծված պայմաններում։